Նախկինում ընտրության մասնակցել են բազմաթիվ մարդիկ, մեծահարուստներ, այդ թվում օրինակ Սամվել Ալեքսանյանը, եւ այսօր Սամվել Ալեքսանյանը լռում է, որովհետեւ իր բարեկամին հարային ձևով ծեծ ու ջարդի ենթարկեցին ու ինքը այդպես վախեցավ, հա? Պարոն Ալեքսանյան, ես ուրեմն դիմում եմ ներկայացնելու, որպեսզի գան ու կոտուններ խուզարկեն, եւ միապ մենք հասկանանք, բա որ դու չես անում Գագիկ Ծառուկյանի, Էն Մյուսի կողքին։ Մենք ո՞ ինչ իմանանք, բա դու ինչ ես արել։ Մենք գիտենք, չէ՞, որ դու բաժանել ես ընտրակաշատ։ Հարությանը հայտնի է, չէ՞, այդ փաստը։ Բա պարոն Նիկոլ Փաշինյանը, ինչու՞ քեզանով չի զբաղվում։ Հա՞։ Այլ իր համար հովանավոր ես դարձել, ես հարց եմ տալիս քեզ։ Միան դասը։ Վերթով, հեսա իրանով եք զբաղվում, դուք միան։ Դե, եթե ուրեմն ինքը, այո, եթե ինքը մյուսը, չգիտեմ, արտակ էլի եւ այլն, հեսա դրությամ չեն կանգնում եւ ապօրինություններին դեմ չեն կանգնում, չեն ասում։ Այս առաջ էլ կանգնեին նախագահին, որ տանում էին։ Թող կանգնեն համամիտը, որ չեն կանգնում, այ իրենց դուրը ծեծելու է։ Այս պարոն Սամվել Ալեքսանյան վաղը մյուսօրը որպես գուցե, որպես քաղբանտարկյալ, գուցե ես էլ ձեր հանդեպ պաշտպանության խոսք ասեմ։ Եվ ուրեմն ուժերի մասին հիմա խոսեք, ձեր նկատմամբ ինչ եղել եւ այսօր պարան օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի չեմպիոն, Ռոման Ալուանի թևեր օլորելով տարան, հա, այնտեղից։ Չգիտեի գերեւի։ Չէ, սոցիալ դրամասն է։ Ընդառությունները։ Դե Մելինե Դալուզյան չի, էլ բան։ Այ Մելինե Դալուզյան թողա իրան այդպես սուպերմանը ստաց համար լուր, ոչինչ էլ չի անում։ Ընդհանրապես ես շատ սիրում եմ մեր սպորտմեններին, բայց վստահ եմ, որ Ջուլֆալակյանին վաղը մյուսօրը մենք պետք է ազերկենք իր բոլոր կոչումներից, որովհետև ինքը վաճառեց մեր հայրենիքի անվտանգությունը, վաճառեց իր տարիների ապրածն ու ձեռքբերածը մի, չգիտեմ, ստատուսի կամ մի երկու կոպեկի համար ամոթ իրեն։ Այստեղ ես ուզում եմ ուշադրություն հրավիրել սիրելիներս, ինչի՞ ես ասում սա ազգային անվտանգության հարցը, որովհետև այս իրադարձությունների ֆոնի վրա մենք տեսնում ենք, որ Ադրբեջանցի ոմն մեկը, ով ամբողջ աշխարհ ներկայացումա որպես Արցախի ադրբեջանական համայնքի ներկայացուցիչ, տեքստեր ասում, այդ թվում նաև հայերենով։ Ուրեմն, պարոն ադրբեջանցի, սրանից հետո բերանդ մի քանի տակ կվողողես ալկոգելով, նոր կհամարցակվես հայերի մասին խոսել։ Չկա Արցախի ադրբեջանական համայնք։ Այդ բերելան Նիկոլն ու իր թուրք Լևոնն են մցրել մեր Արորիա, մեր խոսակցության մեջ նման բան գոյություն չունի։ Արցախը ազատագրված Արցախ է, Արցախի ազատագրված անկախ հանրապետությունն է, ու Արցախի ժողովուրդն ունի ինքնորոշման իրավունք։ Ոչ մի Նիկոլ, ոչ մի չգիտեմ ինչ աղբ չի կարող մեզ ասել, որ այնտեղ ինչ-որ ներկայացուցիչ կա, դեռ միապել հայերեն էս համարցակվում խոսել։ Անամոթներ։ Ինչ վերաբերում է բռնություններին, երկու օր առաջ, այո, ես մասնակցում էի, գնացել էի աջակցելու Նալբանդյան փողոց Գագիկ Ծառուկյանի եւ 20 րոպեի ընդեղ գտնվում ու ամոթ բառը ասելու համար ինձ շատ կոպիտ ձևով տարան, ընդ որում այդ ամենը արձանագրվել է նաեւ ուղիղ եթերում։ Ես արդեն դիմում եմ ներկայացրել մարդու իրավունքների պաշտպանին, դիմում եմ ներկայացրել մարդու իրավունքների հանձնաժողովի, մշտական հանձնաժողովի նախագահ Նաիրա Զորաբյանին, դիմում եմ ներկայացնելու այսօր ոստիկանապետին, որ այդ մարդկանց ենթարկի համապատասխան պատասխանատվության, որովհետև ինձ բերման ենթարկելու իրավունք եւ պատճառ նրանք չունեին, եւ ուրեմն ասեմ, որ սկզբում մի հոգեր, հետո 3 հոգով, հետո երևի մի 20 հոգանոց կոդել էր հավաքվել ոստիկանական համազգեստով, ես չգիտեմ, ներսում ոստիկան էին թե ինչ որ բանդայի ներկայացուցիչներ, օքեյ, մի կեր ինչ կարողացան մտցնել մեքենա։ Այ այդքան դուք չպարապածեք։ Այ այդքան դուք ձեզնից բան չեք ներկայացնում, որ ինձ անգամ դժվարությամբ մտցրեցիք մեքենա։ Այսօր ես գտնվում եմ ազգային ժողովի տարածքում եւ այնտեղ նույնպես բռնություն էր կիրառվում մեր քաղաքացիների, այդ թվում նաեւ կանանց նկատմամբ, կապտուկներով եւ այլն։ Ու այսպիսի բռնություն, մարդիկ ասում են, երբեւե Սրսարքսյան ժամանակով էլ չի եղել։ Եվ ես կասկած ունեմ, որ Փաշինյան Նիկոլը հեսա զորքահանելու, տանկահանելու եւ ուրեմն ինչու է նա անում սա, ինչքան ամբողջ տարածքը ոստիկաններով է լցված, ինչու է նա սա անում, որովհետեւ ինքը այլևս չունի հանրության, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցությունը։ Փաշինյան Նիկոլը այլևս ոչ լեգիտիմ է։ Եվ Փաշինյան Նիկոլը ու Արմեն Սարգսյանը, ով նստած է նախագահի աթոռին, սիրելիներս, եկել են որպեսի վերացնեն ձեզ, եկել են եւ շարունակում են ձեր վրա անել կլինիկական փորձարկումներ։ Հաջորդ ապացույցն եմ ներկայացնում, այն ներկայ պահին
կորոնավիրուսի անվանտակ ձեր վրա անում են կլինիկական փորձարկումներ։ Թորոսյան Արսենը այս թվականի ապրիլի 28-ին հրամանատար տվել կորոնավիրուսի բուժման մասին, որտեղ ներգրավված է պլակվինիլ դեղամիջոցը, որը փաստացի փորձարկում է, այդ մասին կան մասնագետների համաճարակաբանների հայտարարություններ։ Այդ մասին հրամանը բացակայում է առողջապահության նախարարության կայքից, հերթական գաղտնի փորձարկումն է։ Պլակվինիլ դեղամիջոցը արգելվել է Ամերիկայում իրենց դեղամիջոցների պարենի եւ դեղերի ուրեմն ագենտվայի կողմից, FDA-ի կողմից արգելվել է, ես էլ փաստն է։ Այսօր բայց շարունակվում է ուրեմն Թորոսյան Արսենի հրեամանի գործունեությունը։ Փառք Աստծո, մենք ունենք բժիշկներ, ովքեր տեսել են, որ այս դեղամիջոցի կիրառումից մարդիկ մահանում են եւ դադարացրել են։ Ես պահանջում եմ այս պահի դրությամբ եւ շուտով դիմում կներկայացնեմ աշխատանքի առողջապահական եւ աշխատանքի տեսչական մամին, որ գնան եւ կորոնավիրուսով զբաղվող բոլոր հիվանդանոցներում անցկացնեն ստուգումներ եւ հայտնաբերեն արգրավեն ու ոչնչացնեն բոլոր այն տուփերը, պլակվինիլի տուփերը, որոնք առկա են, որովհետեւ պլակվինիլը գցում է իմունիտետը, իսկ այս պարագայը մեզ անհրաժեշտ է բարձր իմունիտետ եւ սա հանցագործություն է մեր ազգի վրա։ Չի կարելի։ Այ նստեք ձեր տանը, սիրելիներս, նստեք, դիմագներով այսպես դնչկալների նման հակեք, վախեցեք, դուրս մի եկեք փողոց, ասեք, տեսա քաղաքական պայքարը, ու թող գա, թուրքը մտնի, ու կոտորի ձեզ, ու թող ուրեմն Զարա Բաթոյանի նմանները ձեր երեխաներին տանեն, ձեր աղջիկի երեխաներին, տղա երեխաներին տանեն դպրոցում սովորասեն, ինչա առալ սեքսը։ Ինչա խմբակային սեքսը, թող տանեն պրակտիկա անցկացնեն դպրոցներում ձեր երեխաներին։ Դուք դրան եք արժանի, եթե այսօր դուրս չեք գալիս, բայց սա են անում, այլ ո՞նց ձեզ ասեմ։ Ես մի բան կավելացնեմ ուղղակի։